Հետևում անի պատմական կամուրջն է, այստեղից էլ մեր եռագույնը տեսանելի է։ Պատմական կամուրջը վերականգնելու պայմանավորվածություն նույնպես կա կողմերի միջև, սակայն առայժմ աշխատանքներ չեն իրականացրել։ Ունենք համաձայնություն համատեղ ջանքերով վերանորոգել Անիի կամուրջը, ինչպես նաև հոգ տանել համապատասխան ենթակառուցվածքների մասին սահմանի ամբողջական բացման ընդառաջ։ Արտգործնախարար Արարատ Միրզոյանի Անկարայում արած այս հայտարարությունից արդեն ավելի քան 3 տարի է անցել, սակայն առայժմ ոչ հայ-թուրքական սահմանն է բացվել, ոչ էլ կամուրջը վերանորոգելու սիմվոլիկ քայլն է իրականություն դարձել։ Իսկ որքանով է պաշտպանված հայկական ժառանգությունը սահմանամերձ այս շրջանում։ Բաղրատունիների մայրաքաղաք մտնելիս տեղեկատվական ծանոթագրություններում թեև գրված է Անիի հայկական ծագման մասին, այդուհանդերձ հենց դարպասի հետևում ծանոթագրական տեքստը սելջուկ թուրքերի արշավանքը Անիի գրավումն ու այդ մասին Էբուլ Մենուչերի թողած արձանագրությունն է հիշատակում, սակայն քիչ այն կողմ գտնվող հայերեն արձանագրության մասին հիշատակում չկար։ Հայկական եկեղեցիների անվանումները թեև ներկայացված են, սակայն պատմությունը ներկայացնող ծանոթագրական պաստառներ քիչ են հանդիպում։ Արվեստի պատմաբան լրագրող Իբրահիմ Սուլեյմանօղլուի խոսքով ոչ ոք չի հերքում, որ Անիի եկեղեցիները հայկական են, այդուհանդերձ ըստ նրա այստեղ ներկայացնում են տարբեր շրջանների պատմությունը։ 1044 թվականին այն անցել է Բյուզանդիային, իսկ 1064-ին եկել են սելջուկները։ Նրանք գրավելով տարածքը տաճարը մզկիթի են վերածել։ Այդ պատճառով այն հայտնի է նաև որպես Ֆեթիե մզկիթ։ Այսինքն խոսքը վերաբերում է պատմական տարբեր ժամանակաշրջաններ ներկայացնելուն։ Անիի մայր տաճարում Սուրբ Փրկիչ եկեղեցիում վերականգնողական աշխատանքներ են ընթանում։ Թե երբ կավարտվեն տարիներ առաջ մեկնարկած աշխատանքները, պարզ չէ։ Փորձագետի խոսքով նպատակը ոչ թե վերակառուցելն է, այլ պահպանումը։ Անիում հայկական մշակութային ժառանգության հետքերը բավական շատ են, եւ դրանք հազվագյուտ օրինակներ են։ 2016 թվականին ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության ցանկում գրանցվելը լրացուցիչ մշակութային պաշտպանություն է տալիս այս տարածքին ու նպաստում, որ պահպանման աշխատանքները շարունակական լինեն։ Կոնսերվացիայի նպատակն է այն պահպանելն իր ներկայիս վիճակով եւ հետագա փլուզումները կանխել։ Մենք նաեւ ժամանակավոր երկաթյա կոնստրուկցիաներ ենք տեղադրել տաճարի ներսում, կառույցի ամրությունն ապահովելու եւ անվտանգ ուսումնասիրություններ կատարելու համար, սակայն դրանք մշտական չեն։ Իսկ հնարավոր է վերականգնել ավելի քան 1000 տարի առաջ կառուցված Անիի մայր տաճարի գմբեթը։ Իբրահիմ Սուլեյմանօղլուի խոսքով շատ բարդ ճարտարապետական խնդիր է։ Եթե ժամանակակից նյութեր, բետոն, երկաթ կամ ցեմենտ օգտագործեն, ծանրությունը կավելանա եւ կխախտի տաճարի պատմական ինքնատիպությունը։ Վերականգնումը պետք է իրականացնել բնօրինակին մոտ նյութերով, օրինակ տուֆ քարով ու հատուկ կրաշաղախով։ Որոշումները գիտականորեն հիմնավորելու համար ինստիտուտները այժմ ուսումնասիրություններ են անցկացնում։ Անիի մայր տաճարը շրջանի միակ եկեղեցին չէ, որը հետագայում մզկիթի է վերածվել։ Ավելի քան 1000 տարի առաջ կառուցված Կարսի Սուրբ Առաքելոց եկեղեցին մահմեդականների աղոթատեղի են դարձրել ընդամենը տասնամյակներ առաջ։